Իսմիլյա բժշկական կենտրոնի ուրոլոգիական բաժանմունքի վարիչ պրոֆեսոր Արթուր Գրաբսկին շարունակում է Հայաստանի Հանրապետությունում ուրոլոգիայի զարգացման ժամանակակից տենդենսներից հետ չմնալուն ուղղված ամենօրյա աշխատանքների կիզակետում մնալ, ապահովելով որակյալ միջազգային չափանիշներին համահունչ նոր ժամանակակից միջոցներով հնարավորինս քիչ տրավմաներով հասնելու լավագույն արդյունքներին։ Ուզում եմ տեղեկացնեմ ուրախությամբ մեզ, որ այս շաբաթ մենք սկսել ենք երկրորդ այսպես կոչված մեծ լապարասկոպիկ ուրոլոգիայի շաբաթ, որի լավ հաջող ընթացք ունենք անցած տարի նոյեմբերին, եւ այս շաբաթ վերջի օրն է, որ մեր հրավիրված մասնագետի հետ Հայկ Պետրոսյանի Ռուսաստանից մենք կատարեցինք բոլոր այն վիրացները, որ նախկինում անում ենք բաց եղանակով լապարասկոպիկ ձևով, եւ նույնիսկ ամենա ուրալուգեի մեջ բարթերից մեկը, երբ որ հերացվեց ուրուցքի պատճառով միզապարկը եւ աղիքից ստեղծվեց նոր միզապարկ եւ միացվեց միզուղուն, որ հիվանդը լիովին կարողանա մեզել, այդ վիրացյունը միշտ նույնիսկ արտասամանում մաս-մաս կատարում է փորից դուրս։ Մենք կատարեցինք լիովին որովայնի մեջ շատ հաջող, հիվանդը արդեն երրորդ օրն է մանեկած եւ շուտով տուն կգնա։ Սա մեր ամենամեծ կարևորն էր այս տարվա սկզբից, եւ հուսամ մեր համագործակցությունը կշարունակվի եւ ի վերջո իօգուտ մեր հիվանդներին, իսկ երիտասարդ բժիշկներին թույլ կտա տիրապետել նոր մեթոդներին վիրաբուժության մեջ։ Տեսնում եք պահանջարկ, որպեսզի այն նմանատիպ այցերը այն ավելի հաճախակի անան, այսինքն մեր քաղաքացիների պացիենտների կողմից այդ պահանջարկը կա։ Ժամանակակից բժշկությունը քիչ ինվազիվության է գնում, եւ սա այն քայլն էր, որը մեզ վերջի աստիճաններ դեպի ռոբոտիկ վիրաբուժություն։ Այսինքն, երբ որ այս վիրացումները կատարում են արդեն լապարասկոպիկ, հաջորդ ավելի բարձր քայլը, ամենաբարձր, որ այս տարիների աշխարհում կա, դա արդեն ռոբոտով վիրացումներ կատարելը։ Այնպես որ մենք հիմա հասել ենք այդտեղ, երբ որ այդ տեխնիկական հարցերը երբ որ լուծվի, պատրաստ կլինենք արդեն տիրապետել եւս նոր միջամտություններ։